Արցախյան 44-օրյա պատերազմում նահատակված Աշոտ Վարդապետյանի ընտանիքում 3 երեխա է ծնվել։ Ծնողները Աշոտի քույրիկին անվանակոչել են Անգելինա։ Մենք Իջևանի բժշկական կենտրոնում ենք եւ այժմ բարձրանում ենք տեսակցելու նորածին փոքրիկին։ Աշոտ Վարդապետյանը Աչաջուր գյուղից էր։ Զոհվել էր 2020 թվականի օկտեմբերի 26-ին հայրենիքի սահմանները պաշտպանելիս։ 3 տարի անց Աշոտի ծնողները թեև դժվարությամբ, բայց ժպտում են։ Ունեցել են կարող ճաղճիկ 300 կիլոգրամ քաշով եւ 50 սանտիմետր հասակով։ Հիմա ներկապահին եւ մայրիկը եւ բալիկը գտնվում են համատեղ կետության հիվանդասենյակում, երկուսն էլ փարքաստը նորմալ վիճակում են։ Վարդապետյանների ընտանիքում Անգելինայի ծնունդը կյանքին նոր իմաստ է հաղորդելու։ Մայրն ասում է, փոքրիկ աղջիկը ծնվել է ապրելու եւ ապրեցնելու համար։